Տնից դպրոց, այնուհետև պարապմունքների։ Դրանից հետո փոքրիկ Լիլիթիկին երաժշտական դպրոց, այնտեղից նորից տուն։ Այսպես է Աննայի ամենօրյա գրաֆիկ օրեր շարունակ, բայց նա չի դժգոհում, միշտ հանգիստ, համեստ, առանց էմոցիաների։ Իր խորաթափան ցոկում ունի արվեստի մի ողջ շտեմարան. նկարչություն, երաժշտություն, գորգարվեստ, լեզուների ուսումնասիրում, ֆոտոնկարչություն, վիդեոնկարչություն ու այսպես շարունակ։ Մի խոսքով, հագեցած օր, բայց ոչ հոգնեցուցիչ երիտասարդ աղջկա համար։ Access ծրագրին եմ մասնակցել անգլերենը բարելավելու համար։ Չիպա ծրագրին է։ Արվեստը նախ շատ մեծ դեր ունի իմ կյանքում։ Զբաղվել եմ երաժշտությամբ, նկարչությամբ, գորգագործությամբ, տարբեր ուսումնասիրել եմ, եթե չեմ էլ զբաղվել։ Ավարտել եմ Նինոց Մինդայի երաժշտական դպրոցը, դաշնամուրի բաժին, սովորել եմ արտադպրոցական կենտրոնում, նկարչության բաժին, նաև հաճախել եմ գորգագործության Նինոց Մինդայի երիտասարդական կենտրոնում, շատ եմ սիրում պատկերել բնանկարշ, նատյուրմորտ, գրաֆիկական աշխատանքներ և այլն։ Երաժշտության ոլորտում դաշնամուրով և նաև երգչախմբով մասնակցել եմ մի քանի մրցույթների, որոնք տեղի են ունեցել Թբիլիսի քաղաքում, Ախացխայում, նաև քաղաք Բաթումիում անիմացիոն, հա, մուլտֆիլմների փառատոներ, մասնակցել եմ անիմացիոն մուլտֆիլմների փառատոնին։ Քաղաքի թիվ 1 հանրային դպրոցն ավարտեց այս տարի էքստերն կարգով։ Այժմ ընդունվել է Մոսկվայի Պլեխանովի անվան տնտեսագիտական համալսարանի դիզայնի բաժինը։ Նրա հետ հարցազրույցի ընթացքում այնպիսի տպավորություն էր, որ զարմանք չէր, ոչ էլ ցնծություն։ Այսպես էլ պետք է լիներ։ 2022 թվականին մասնակցել եմ ՆԱՄԱԿ Եվրոպային Թբիլիսիից նկարչական մրցույթին, գերավել եմ 2-րդ տեղը, ներկայացրել եմ վերացական գինու մշակույթը։ Աննան չունի ազատ գրեթե ոչ մի ռոպե։ Օրվա 2-րդ կեսին շտապում են Նինոց Մինդայի երիտասարդական կրթամշակութային կենտրոն։ Ինչն է արդյոք հոգի հարազատ տվյալ վայրում, մեկնաբանեց ինքը։ Գորգագործության այցելում եմ արդեն 5 տարուց ավել է, իմ ուսուցչուհին եղել է Տիկին Լալան, Լալա Շահբեկյանը, նա դասավանդում էր գորգագործություն Նինոց Մինդայի երիտասարդական կենտրոնում, այժմ գորգագործության չեմ հաճախում, սակայն հիմա գորգագործությունը դարձել է ինձ համար սիրելի զբաղմունք և իմ կյանքի անբաժանելի մասը։ Գորգագործությունը հանգստացնում է մարդուն և իմի է բերում մտքերը։ Տիկին Լալան դասավանդում է ոչ միայն գորգագործությունը, այլ նաև աշակերտներին պատմում է գորգագործության գաղտնիքները, զարդանախշերի նշանակությունը, հայկական գորգագործության պատմությունը։ Եվ գալով գորգագործության, պետք չէ միայն ուսումնասիրել գորգագործության տեխնիկան, այլ այն խորհրդանիշը, որը մեր նախնիները ցանկացել են փոխանցել հետագա սերունդներին։ Բացի այս ամենից, Աննա Բդոյանը կամավորական դասընթացներ անցկացնում ՆԵԿ-ում, իր նկարչական գիտելիքները փոխանցում երեխաներին։ Նրա հետ երկար կարելի է խոսել, նստել կողքին ժամերով, բայց միշտ հանգիստ լուրու խոհեմ այս աղջնակը, չնայած բազում հաջողություններին, աչքի ընկնում իր համեստ կերպարով։ 2022 թվականից Նինոց Մինդայի երիտասարդական կենտրոնում դասավանդում եմ նկարչություն
որպես կամավոր։ Երեխաները բավականին շատ են այցելող։ Ունեմ երկու խումբ։ Այն սովորեցրել է իմ նկարչության ուսուցիչ Համլետ Արոյանը, փորձում եմ փոխանցել իմ աշակերտներին։